Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ 10 օրվա ժամկետը լրանում է մայիսի 8-ին, մայիսի 8-ին լրանում է Նիկոլի 7-ը, 7 տարին, որ ինքը իշխանությունը զավթել է Հայաստանում։ Այդ ամսաթվի հետ էլ բավական, այսպես ասեմ, մեծ հույսեր ունենք, որ էս լինում է արդեն։ Քայլերի հաջորդականությունն եմ ուզում ձեզ ներկայացնել։ Սպասում ենք 10 օր, սպասում ենք չակերտավոր, որովհետև մենք մեր ակտիվ գործունեությունը սկսվում է հենց այսօրվանից, այսինքն ակտիվ հանդիպումներ քաղաքական հասարակական դերակատարների հետ, քաղաքական կուսակցությունների հետ։ Ես ասեցի առաջին հերթին դիմում ենք, դիմելու ենք, նախաձեռնելու ենք հանդիպումներ առաջին նախագահի, երկրորդ, երրորդ նախագահների հետ, Հայ հեղափոխական դաշնակցության հետ մեծ ցանկություն ունենք հանդիպելու, կնախաձեռնենք, հուսով ենք չեն մերժի, Հանրապետական կուսակցության հետ, Հրանտ Բագրատյանի ազատություն միասին այլընտրանքային հա, այդ միասին այլընտրանքային, այո, կուսակցություն ես նկատի ունեի Հրանտ Բագրատյանի հետ, Արտուր Վանեցյանի հետ հայրենիք կուսակցության շրջանակներում, նաև այդ այս ամեն ինչը մի մասը պայմանավորվածությունների փուլում է, օրինակ Արտուր Վանեցյանի հետ ես խոսեցի ինքը ամսի 30-ին այստեղ կլինի նոր արդեն հանդիպման մասին կպայմանավորվենք։ Լևոն Տեր-Պետրոսյանին, պարոն Լևոն Զուրաբյանի միջոցով արդեն խնդրել ենք հանդիպման մասին ու ընթացքի մեջ է։ Փորձենք այս գաղափարը, այս հնարավորությունը իշխանափոխության հնարավորինս լայն հանրայնացում ապահովել սրա համար։ Հաջորդիվ, մի վայրկյան ես սա ծրագիր ասեմ, հաջորդիվ 10 օր հետո, եթե մեր հարգելի որոշ մասը պատգամավորների, իսկ որոշ մասը ոչ այդքան հարգելի պատգամավորներից ոչ մեկ չի նախաձեռնում իմպիչմենտի գործընթաց, այդ դեպքում շատ արագ նաև այդ հանդիպումների շրջանակը հաշվի առնելով, այ ջան, հարցիդ միանգամից պատասխանեմ, այդ հանդիպումների շրջանակում փորձելու ենք նաև գեներացնել այդ այսպես սպասված թեկնածուին, որը մեր համար բացարձակ սպասված չի, բայց այդ այն թեկնածուին, որի շուրջ արդեն իմպիչմենտի պարտադիր կամավոր բան կլինի արդեն։ Դրսի ուժեր օրինակ մի վայրկյան ասեմ, եթե 10 օրվա ընթացքում մեր հատկապես ընդդիմադիր քաղաքական ուժերը իրանց ներսում չկարողացան ուժ գտնեն, որ գոնե գործընթացի շրջանակներում մի կողմ թողեն իրանց ատելությունը, այսինքն մենք արձանագրեցինք, որ մեր ընդդիմադիր պատգամավորները իրար ավելի են ատում, քան Նիկոլ Փաշինյանին, 10 օր հետո մենք այդ արձանագրման պատասխանը կիմանանք։ Մի վերջացնեմ խոսքը նոր, հա։ Այդ դեպքում այդ նիհիլիզմի մթնոլորտը կոտրելու միակ տարբերակը այն է, որ հանրությունը ինքը այդ թեկնածուին վերջապես գեներացնի, ստեղծի, հայթայթի, բերի պատգամավորներին, այս ոչինչ բան մի արա։ Ներսից են ուղարկել։ Այս է քպայական կրետ էր։ Գեներացնի, ներկայացնի։ Միասնական թեկնածուն է, դեռ ամեն Բագրատ Սրբազանը չի եղել երբեք թեկնածու, չի եղել թեկնածու, չի եղել։ Այդ իմպիչմենտի նախագիծ չի եղել, չի եղել թուղթ, չի եղել Բագրատ Սրբազանի կամ որևէ այլ մարդու։ Ես միայն ուրախ կլինեի, անկեղծ, ոչ թե սա ասում եմ չի եղել, որ տիպը չեմ ուզում լինի, որտեվ Բագրատ Սրբազանի հետ էլ ենք հանդիպելու, այլ չի եղել, որտեվ նման թուղթ չի եղել, ոչ մեկ այդ թղթի տակ չի ստորագրել եւ Բագրատ Սրբազանն էլ հետեւաբար բացի հրապարակում թեկնածու հայտարարվելուց այն կողմ չի գնացել գործը։ Թեկնածուների շուրջ կա կարմիր գիծը։ Այսինքն, եթե դա չլինի, չհաջողի խորհրդարանում թեկնածուի շուրջ համաձայնություն, որոշման նախագիծ եւ այլն։ Կա թեկնածու, որը հստակ դուք, այսինքն ձեր շարժման անդամներով արդեն ունեք ձեր աչքի տակ, որ եթե այնտեղ չլինի, Միանշանակ, այսինքն դրա հակառակը նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը անփոխարինելի է։ Իսկ դա այդպես չի։ Թեկնածու վստահ եմ կա թե Հայաստան դաշինքի մտքում, թե Պատիվ ունեմ դաշինքի մտքում, դո միգուցե նաև մի վայրկյան, դո միգուցե նաև ՔՊԱ-ական որոշ պատգամավորների մտքում։ Այդ թեկնածուին չհրապարակելու բան կա, խնդիր կա, հասկանում եք, թե չէ, թե տարբեր պատճառներով։ Ոնց են այդ տարբեր թեկնածուներին բերելու մի դաշտ, որովհետև եթե ասում եք Պատիվ ունեմը իր թեկնածուն իմ ունի մտքում, չգիտեմ, Քոչարյանականները իրենց, Սրբազանը իրենց, որ տարբեր մարդիկ են 3-4, ոնց են այդ 3-4 Կարճ պատասխանեմ, ոնց ուզում են։ Ոնց ուզում են, եթե իրենց նպատակը Նիկոլ Փաշինյանից ազատվելն է, Ուրեմն թե ոնց ուզում են, թող նստեն մի սեղանի շուրջ ու ոնց ուզում են գան համաձայնության։ Կրակը չենք ընկել, ժողովուրդ։ Այսինքն ինչ է նշանակում ոնց է, ոնց, հիմա կասեի արդեն ոնց, կներեք։ Իսկ եթե ՔՊ-ն որոշի, որ Նիկոլ Փաշինյանը չի, բայց ՔՊ-ականներից մեկ այլ թեկնածու է, դուք այդ տարբերակին կողմ եք։ Հələ թող այդ տարբերակը լինի, կարող են ես մարդուն բանանում առաջադրում, չգիտեմ, անկեղծ չեմ մտքովս չի անցել այդ։ Այսինքն ես ճիշտ հասկացա, պարոն Մալյան, որ դուք Արթուր Վանեցյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի, մյուս արտախորհրդարանական ուժերի հետ հանդիպել եք առաջինը թեկնածուի անվան շուրջ։ Ոչ, առաջինը ներկայացնելու ենք պրոցեսը, առաջինը ներկայացնելու ենք մեր քայլերի հերթականությունը ծրագրի, որը այս պահին հրապարակային չի, ինչ-որ բայց ամբողջությամբ հրապարակային կլինի։ Ծրագիր գոյություն ունի, Վահե ջան։ Այդ ծրագիրը հրապարակ ասելու ենք, օրինակ Արթուր Վանեցյանին կամ չգիտեմ Լևոն Տեր-Պետրոսյանին այդ խոսալուց ասելու ենք, որ գոյություն ունի այս ծրագիրը, որ ինչով կարող է օգնի այդ մարդը գործընթացի շուրջ կոնսոլիդացիայի ձևավորմանը եւ այլն եւ այլն։ Կամ թեկուզ իրա, այսպես ասեմ, քաղաքական օրհնությունն էլ եթե տա այդ գործընթացին, շատ դեպքերում էլի շատ նորմալ արդյունք է։ Որևիցե ակնկալիքով չեն գնում մենք, կամ որևիցե խնդրանքով։ Մենք գնում ենք ներկայանակ։ Չէ, բացարձակ տրամաբանական չէ լինի, 4 անգամ այդ հարցին Էդգարը պատասխանեց։